Վարդենիսի մարտական դիրքերը, որի 2022 թվականի պատերազմի ժամանակ մենք ունեցել ենք 207 զոհ։ 207 զոհին եւ ոչ ոք իրենց կոլխոզի նիստերի ժամանակ չի հիշում։ Մենք, այդ թվում նաեւ քույրս զոհվել է 2022 թվականի սեպտեմբերի 13-ին, բայց չի նահանջել կին լինելով, դիրքը չի զիջել։ Ինչու պիտի այսօր Ադրբեջանը առանց որևէ փամփուշտ առաջ գա։ Հարցս ուղղեցի պարոն Պապիկյան ձեզ, եւ ոչ թե ասեք ստում ենք, այլ փորձեք պատասխանել, թե ինչու եք թաքցնում այս փաստերը։ Մեկ այլ պատասխան նաեւ այսպիսին, որ մեր յուրաքանչյուր մարտական դիրքերում գտնվող տղաները, որոնք որ հաստատ գիտեն, թե ինչ է տեղ ունենում, ով իր ընտանիքում ունի ծառայող, հաստատ գիտի ինչ է տեղի ունենում ու իրեն գիտեն։ Ինչի եք այս զինվորների մեջքը կոտրում։ Ինչի այսօր չեք կանգնում իրենց մեջքին, որպեսզի նրանք մարտնչեն ու իրենց հողը պահեն։ Եթե այսօր, չգիտեմ, մտածում եք, որ դե ոչինչ, այս լեռան գլխին տարվա մեծամասնությունը ձյուն է, ասա ձեր համար է ձյուն, մեր համար դա հայրենիք է։ Եթե ձեր համար որևէ քաղաք դժգույն է, մեր համար դա հայրենիք է։ Հուսով եմ մեկ քայլ ավելի շուտ կլքեք այս իշխանությունը ու կթողեք այս ժողովուրդը ապրի։